Ողջույն բոլորին։ Շնորհակալ եմ բոլորին, ովքեր բաժանորդագրվում են ալիքին։ Այսօր ուզում եմ ձեզ ցույց տալ այս ցանցը, որով կարող եք ամառային մայկաներ գործել։ Ճիշտ է, սա բավականին մեծ են անցքերը, շատական պայման պետք է ինչ-որ մայկա հագնեք, բայց կան մարդիկ, ովքեր որ առանց մայկայլ կարող են կրել սա։ Այս նախշի սխեման ես նաև կտեղադրեմ իմ Instagram-ում, ովքեր որ սխեմաներով կարողանում են գործել, կկարողանան նաև գործել այդպես։ Նախշը բաղկացած է 4 օղակից և 8 շարք բարձրությունից։ Բավականին այդպես թեթև և շատ արագ է գործվում այս նախշը։ Ես այստեղ հավաքել եմ 10 օղակ, 2 նախշի համար և 2 անկյունների։ Առաջին շարքը առաջինը հանում ենք կամ գործում, ինչպես որ դուք գործում եք։ Գործում ենք 1 թարս, 2 ուղիղ։ 1 թարս։ Սա մեր նախշն է։ 1 նախշը։ Կրկին 1 թարս, 2 ուղիղ և 1 թարս։ Վերջինը ինչպես միշտ թարս։ Պտտեցնում ենք աշխատանքը, թարս կողմում գործում ենք այնպես, ինչպես որ կա։ 1 ուղիղ, սա լինում է 2 թարս, 2 ուղիղ, 2 թարս։ Երկու ուղիղ, 2 թարս, վերջինը 1 ուղիղ և արդեն մեր անկյունի գործվածքը թարս։ Երորդ շարքում առաջինը հանում ենք, 2-ը միասին պետք է գործենք այնպես, որ դեպի ձախն այն, աջն այն, այսինքն դեպի այս կողմ։ Դրա համար փոխում ենք դիրքերը, որպեսզի դիրքերը լինեն այսպես, և տակից գործում ենք 2-ը միասին ուղիղ։ 1, 2 թելենք վերցնում և այս 2-ը միասին ներսի կողմից գործում ենք ուղիղ։ Կրկին այս 2-ը սա շրջում ենք, քանի որ մեզ հարկավոր է դիրքը դեպի այս կողմ։ 2-ը միասին ներքևից, 1, 2 օղակ և 2-ը միասին ուղիղ դեպի արդեն ձախ և վերջինը թարս։ Թարս 30-ում առաջինը հանում ենք, երկրորդը երևում է թարս, գործում ենք թարս։ Մեր այս 2 թելերը, առաջինը սովորական այսպես գործում ենք ուղիղ, իսկ մյուս թելը գործում ենք ներսից, ներսից ուղիղ։ Կրկին 1 թարս, 2 թարս և թելերը, առաջինը գործում ենք, այնպես ենք անում, որ սա դուրս չգա, և երկրորդը գործում ենք ներսի կողմից։ Վերջինը թարս և արդեն մեր անկյունինը թարս։ Գործում ենք 5-րդ շարքը, առաջինը հանում ենք, 1 ուղիղ, 2 թարս։
երկու ուղիղ, երկու թարս։ Վերջինը ուղիղ եւ սա արդեն թարս։ Թարս 30 գործում ենք այնպես, ինչպես որ կա։ 1 թարս, 2 ուղիղ, 2 թարս, 2 ուղիղ, 1 թարս եւ վերջինը թարս։ Պետք է ստանաք նման գործվածք։ Հիմա գործում ենք 7-րդ շարքը։ 7-րդ շարքում առաջինը հանում ենք, թել ենք վերցնում, գործում ենք երկուսը միասին դեպի ձախ, շրջում ենք այս երկուսի դիրքերը, գործում ենք երկուսը միասին տակից դեպի աջ, 1, 2 թել ենք վերցնում, գործում ենք երկուսը միասին դեպի ձախ, կրկին շրջում ենք, երկուսը միասին գործում ենք դեպի աջ, այսինքն գործում ենք ներքևից, 1 թել և անկյունինը։ Պտտեցնում ենք, հանում ենք, այս թելը մենք գործելու ենք ուղիղ, բայց ներսի կողմից, այսպես, ներսի կողմից գործում ենք ուղիղ, թարս, թարս, եվ այս երկուսը կրկին, առաջինը գործում ենք ուղիղ, երկրորդը ներսի կողմից։ Մեկ, երկու թարս, եվ սա մյուս թելը կրկին գործում ենք ներսի կողմից։ Եվ վերջինը թարս։ Այսքանով վերջանում է մեր նախշը և մենք սկսում ենք առաջին շարքից։ Գործում ենք 1 թարս, 2 ուղիղ, 2 թարս, 2 ուղիղ և վերջինը թարս։ Եվ երկրորդ շարքը, այսինքն մեր նախշի, հիմա մենք գործում ենք 10-րդ շարքը, 1 ուղիղ, 2 թարս, այսինքն գործում ենք այնպես, ինչպես որ երևում է։ Եվ շարունակում ենք գործել, ինչպես որ գործել ենք այս շարքերում։ Այսօր այսքանը, կհանդիպենք նոր տեսանյութերի ժամանակ, ես խոստացել եմ ցանցերի տեսակներ, բայց նաև մենք գործենք միասին այլ իրեր, քանի որ միայն ցանցերով չի սահմանափակվում, քանի որ դիմացը ամառ է, ուզում եմ, որ հասցնեք, գործեք և կրեք ձեզ համար ավելի սիրելի դարձած արդեն նախշերով։ Այսօր այսքանը, Пока, միշտ հանդիպում։